Դարեց մարդկանց շրջանում փետրվարի 23-ը նշվել է որպես հայրենիքի պաշտպանի օր։ Սակայն այսօր այդ օրը նշվում է որպես ուժեղ սերի ներկայացուցիչների տոն։ Այսօր իրենց հիշողություններով մեզ հետ կիսվեցին մեր շրջանի այն քաղաքացիները, ովքեր իրենց պարտքն են կատարել հայրենիքի առաջ, և մինչ օրս վար հիշողություններով են մտաբերում այդ տարիներին։ Ռոցով քնածինք։ Քնածինք ճոգեցին էր։ Ինձի տարան Երևան։ Երևան տարան ծառա եցի։ Նա պլակատորնստով օպուս կեկա։ Հա, մենք սարին տակը գանեինք իկը։ Ես չասավ ու կալքանին գերային թուրքերը տանեինք սուրժեմնի գնիչ կան։ Ես գուշ ծառա ել եկել եմ։ Ողջիկ ջան։ Քանի տարի։ Երկու տարի, երկու ամիս զորացրվանք, չաստերը զորացրեցին ազգային, մեր հայկական էր, հնարաշ, Ադրբեջանը ցարեցին, հետև Վրաստանը, հետև նոր Հայաստանը։ Սովետամիության ժամանակ ամեն ինչն է լավ եղել, ծառայելն է, ասենք, պրազնիկն է, որնակ ես ծառայել եմ Բելարուսիա, երկու տարի լավ գայդին, գրամաթավով, մեդալով եկել եմ։ Ամեն տարի դեմ ժամանակ մենք նշենք այդ պրազնիկը, ամենը լավ պրազնիկն է, ես մեկն է։ Բայց հիմի նա ծառայություն կա, շապատը կերթա երկու տուն կթողնի են, ենդ եղար չեն տա կա տուն հասկուտեք երթա ծառայելու, իտ եղար ծառայություն, եհել է այդ պրազնիկը չեն իմ պտի, ի՞նչ պրազնիկ այդ մարդոցը, հպետոք։ Իսկ առաջներում ի՞նչ ձևի էիք նշում, ասենք հավաքվում էիք։ Հավաքվենք, եվ որ ասենք կային Գանձացիմ կար հետս ծառայող, մեծ խանչալեցիմ կար, իրար կենեիք, նեստեինք, հրդ նեսեինք, գարգարի մելը գարգարնեինք, դաժե Բելարուսիայի ենգետանք մենք կապ ունեինք, զանգվեինք, ու Ադրբեջանցի է ունեի, բայց ինոնց հետ չետ կան, ինոնց հետ է շապում ունեինք, բայց հիմի վեճացավ ամեն ինչ։ Իսկ նվերներ ստանում էիք ու հիմա ստանում եք։ Նվեր ինձ պետք չէր, քուրիկ ջան, նվերներն որ պրազնիկը հայդվարի հիշենք, ամ մեր նվերը, ի՞նչ նվեր այդ օր։ Մեր երիտասարդությունը ասենք վատ ժամանակ է ծառայենք, ասենք բոլորին մաղթեմ ես առողջություն, միշտ անգամ թող ամենա առաջին թող առողջություն էլ, հետև իրենց ջան ինչ որ գուզե շարժվին, խաղաղություն էլենա կելավնին էլի, որ ծառայեն ինչքան որ պետք է, ասենք վերադառնան տները։ Ես ծառայել եմ 73-75 թիվե Բաքու քաղաքում, սեկրետն է չաստեմ ծառայել, ամեն ինչը լավ էր այն ժամանակը, ամեն ինչը, նախքան ծառայությունը քեֆ կենեինք, ուրախանայինք, օրգեստանք պիտի ծառայենք, մեր պաշտ կտանք հայրենիքին, ամեն ինչ լավ էր, ասիք չէ, ամեն ինչ։ Դե գուզես հիմիկվա մասին իմանալ, հիմի ծառայություն չգա, ես հետ ման կարծեմ, իմ դեղաս ծառայել է, որպես թե ծառայել է, մի օր եմ քենացել է չաշտ, մի ամիս եմ տունն է պարգել, պետել է, չայել դեղա, հետիկին ծառայություն։ Ծառայության համար մենք ուրախանայինք, որ այստեղ պաշտպանենք հայրենիքին, լավ բան սովորեինք, տեղամարդ դառնայինք, բայց հիմի, չգիտեմ, հիմի ոչ մի բան է, ուրախանալու ոչ մի առիթ չկա, թե մարդը այսօր վատարությամբ 23-ն է, այսօր զինվորին օրն է, մենք ասենք այսօր վատարությամբ շատ զինվորներ են կորուցել, կոնե նստիկ սեղամ մի մեկ հարուկ ունե խեմինք հետոս կենաց, հետիկ է չեգա, չեգա, ոչ մի հետակրկրություն չեգա, առաջ կար, շատ մեծ քեվ կենեինք, կանի հասենք մեր գեղեն, իմ ժամանակս 19 հոգի ենք, իշտանք պիտի պանակ, 19 նետուն քեվ ենք էր է, վերջին կելուբն ենք քեվեր է, կեղով եկել են, մեզի ճամպու են թերը, այդոնք էին հետակրկրություն, հիմի չեգա, մի ոչ մի բանի մեջ հետաքրքրություն չէ գա, հարցես տուղի է նվիր է այսօր, այսօր, բայց ասենք չիտեմ, կա որ մարդիկ ասենք այսօր վարորը չեմ մորանա,
Ես ենք մարդուտը չեմ մորանա, ինը 23-ը չեմ մորանա։ Այդ տրադիցիան կա մեր տունը։ Հիմա կամ մարդիկ ունին, չունին, այդ գե չեմ գնացել։